Օդի անշարժ գույքի գործակալության գործավարն եմ, երկար տարիներ լիստեմով դեռ անվճար էր բոլոր ամեն ինչը, ծառայությունները բոլոր օգտվել ենք մինչև այսօր։ Դե այնտեղ թանկացրեցին 800 դրամ հայտարարությունը, փաթեթը գնելուց որոշ զեղչեր էր տալիս, հետո թարմացումը դարձրեց վճարովի, հիմա ավելացրել է ևս մի ծառայություն վերահրապարակում։ Այսինքն 2 ամիսը մեկ մենք ամեն հայտարարությանը պիտի տանք մոտ 570 դրամ, որ նույն հայտարարությունը ոնց որ նորից տեղադրենք։ Ուղղակի ավելի էժան։ Դե իհարկե դա բարդացնում է գործը եւ ավելորդ ծախսեր է դա մեզ համար։ Իսկ փորձել եք ինչ-որտեղ դիմել, բարձրացնել խնդիրը։ Չէ, դրա համար ես ձեզ գրեցի, մտածել եմ, որ մեկը ես, հաջորդը երևի մի էլի բողոքող կլինի այդ տղան, մի քանի կազմակերպություն, որ երևի հրապարակ են իրենց դժգոհությունները, մի բան կլինի։